Չկան մարդիկ, որոնք չեն արթնացել, ուրեմն եւ նրանք չեն ուշանա եւ չեն դժգոհի, որ չեն դիտել այս կամ այն հատվածը։ Ինչպես գիտեք, Բարի լույս Գյումրի հաղորդաշարը նաեւ կարողանում եւ ինչ որ փորձում եւ կարողանում են մշակութային նորություններին անդրադառնալ, մշակութային կյանքը վերհանել Գյումրիում եւ ոչ միայն Գյումրիում, եւ մենք չենք մոռանում այն բոլոր նշանավոր անձանց, ովքեր ծնվել են այսօրը կամ ովքեր ինչ որ ներդրումով կամ ինչ որ բանով իմաստավորել են այս օրը։ Ուստի եւ բոլորովին վերջերս հենց 3 սեպտեմբերի 5-ին Ոսկե Հասկ գյուղում բացվեց Շմավոն Թորոսյանի արձանը։ Այս մասին ավելի մանրամասն մենք կխոսենք հենց բանաստեղծ հրապարակախոս հասարակական քաղաքական գործիչ թարգմանիչ Շմավոն Թորոսյանի կնոջ տիկին Լիդա Ադամյանի հետ։ Այս պահին նա հյուրընկալվել է մեր տաղավարում եւ մենք մեծ սիրով ասում ենք բարի լույս նրան։ Բարի լույս տիկին Ադամյան։ Բարի լույս։ Ես շնորհավորում եմ ձեզ տիկին Ադամյան։ Կարծում եմ, որ դա իսկապես կարևոր իրադարձություն է։ Շնորհակալություն։ Սակայն մինչ արցանին անդրադառնալը, մինչ խոսելը այդ մասին, ես կուզենայի երեք ես զրուցում էի որոշ մարդկանց հետ եւ նրանց քիչ բան ասաց Շմավոն Թորոսյանի անունը, սակայն գրականությանը մոտ կանգնած մարդկանց, գրականագիտական կյանքին մոտ կանգնած մարդկանց այս անունը շատ լավ հայտնի է եւ ասեմ, որ կան մարդիկ, եթե մարդիկ չգիտեն, ապա դա մեր նման մարդկանց թերությունն է, մեր բացն է։ Այդ բացն էլ մենք փորձում ենք այսօր լրացնել որոշակիորեն եւ հավաստի տվյալներից, ասեմ, որ ձեզանից լավ երևի ոչ մեկը չկարողանա պատմել, հա, բանաստեղծի մասին։ Երևի։ Եվ կուզենայի սկսենք սկզբից։ Ասեմ, 1915 թվական հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական տարին տասնյակ հազարավոր հայեր թողնելով տուն ու տեղ հայրենի հող ու երգինք փախչում էին նրանք տանից թուրքական յաթաղանի սրից մի կերպ ազատվելու համար։ Փախչողների մեջ էր ապագա բանաստեղծի հայրը Շմավոն, ապագա բանաստեղծի հայրը Արագել Թորոսյանը։ Ահա այդ մասին Շմավոն Թորոսյանը գրում է։ Հետագայում բանաստեղծը գրում է. «Ինչ իմանար այդ փոքրիկ չարաճի տղան, որը սիրում էր թապարել թաշտերն ու ձորերը, ուշ բերել տուն քարները, որ իր նախնյաց նախնին Սուրբ Մեսրոպը նույնպես տնվել էր նույն գյուղում, ու բոլորը հեգյատի պես էր. Հեգյատային էին պապերը, իրենց ամուր բազուկներով, կոշտ ու վայրենի դիմակներով, սպիներով, մշուշ ու հուշ դարձած մուշի երկերը օրորում էին գարնարած տղային, լցնում նրա հոգին հույզերով ու ռոմանտիկայով. Մշու դաշտը մշուշ է, ուր հողն ու ջուրն անուշ է, բոբիկ մքել է, փուշ է, ալաշկերտ, մանանցկերտ, մանդր ու պերս գեղ է, ուր ջուր չէ, կսին թե հիվնդին թեղ է, իսկ տադիկը գուրգուրում էր թորնիկին, նրան ծուր Դավիթ անվանում, ինչու էր ծուր անվանում, որովհետև նրա հակած կոշիկները Դավթի նման արագ կերպով մաշվում էին։ Տադիկը գուրգուրելով նրան ասում էր. «Մեռնիմ քեզ, լավ, թող Սուրբ Մաշտոց քզի պահաբան եղնեն»։ Միշտ այդ բառերն էր կրկնում։ Իսկ ով էր Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, այդ հեռավոր մշուշ դարձած մուշից ոչ հեռու գտնվում էր մի գյուղ, որը կոչվում էր Հածիկ, այդ Հածիկ գյուղում էր ծնվել Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցի գերեզմանը գտնվում էր Շմավոն Թորոսյանի բանաստեղծի նախապապի Թորեի տան աղբյուրի մոտ, և ասում է այդ, որը համարվում էր գյուղի ռեսը, իսկ շատերն, և ասում է այդ ժամանակ նրա այդ շրջանում շատ էին խոսում այդ գերեզմանի մասին, ու գերեզմանը համարում էին շատ զորավոր գերեզմանի,
երբ ասում է թուրք ավազակները անցնում էին այդ գերեզմանի մոտով, նրանց աչքերը ցերեկով ասում է մտնում էր, գիշեր էր դառնում, որ ու ասում է թուրքերը վախենալով փախչում քնում էին այդտեղ։ Տիկին Ադամյան, փաստորեն այս ամենը գալիս է հենց նախախնամություն, ասեմ, ինչ ասեմ, ինչ որ չափով պայմանավորված է։ Այո, այդպես ժողովուրդն ասում էր, ասելով եգե հասել է մինչև մեր օրերը։ Շատ բարի։ Տիկին Ադամյան, ես կուզենամ նաև ինչ որ չափով բացահայտել բանաստեղծի, մինչ մենք որոշակի ինչ որ բաներ կընթերցենք գործերից, նրա բնավորության առանձնահատկությունները, քանի որ յուրաքանչյուր բանաստեղծ ավելի ճանաչելի է հենց իր բնավորությամբ, չէ՞։ Այո, այո, ասեմ մի քանի բան։ Ուրեմն Շմավոն իր բնավորությամբ անհանգիստ ու խախուրն է, Շմավոնը։ Այդպիսին էր նա ինչպես կյանքում, այնպես էլ իր բանաստեղծությունների մեջ։ Եվ քայլելիս նույնիսկ նա անվերջ կրկնում էր, ասում էր, իր մտքերը վիճում էր մեկ իր, մեկ բնության հետ, մեր թաստադելով, մեր չխտելով իրեն։ Բայց նա միշտ հավատարիմ էր մնում իր քաղաքացիական և բանաստեղծական աշխարհին։ Շմավոն Թորոսյանը շուրջ 15 բանաստեղծական ժողովածուների հեղինակ է։ Այդ ստեղծագործությունների մեծ մասը ներկա են դեռևս սովետական միության ժամանակ, դրանցից շատերը ներկայացվել են ռուսական ունգնդրին և տվել է նրա բանաստեղծություններից մի քանիսը Ագանյոկ ամսագրում և նա հայտնի էր դրանով։ Բացի այդ, տարբեր տարիներին լույս է տեսել Շմավոն Թորոսյանի ստեղծագործություններից 3 ժողովածու ռուսեր են, դրանք էին «Կյանք սիրում եմ քեզ», «Մարդ քեզ եդեմ» և «Վերելք» ժողովածուները։ Դրանք մամուլի կողմից արժանացել են բարձր քննադատանի։ Տիկին Ադամյան, իսկ ես որքանով որ տեղյակ եմ, մեր նախնական զրույցի ընթացքում պարզվեց, այսօր կան անտիպ գործեր։ Այո, կան անտիպ գործեր։ Ես կուզենայի մի երկու խոսքել ասեի նրա որպես թարգմանչի, նա նաև լավ թարգմանիչ էր։ Տարբեր տարիներին նա հրադարակել է բարձր արվեստ կերպով, նա թարգմանել է գրողների ստեղծագործությունները, որոնք Թորոսյանի թարգմանությունից հետո նորովի են հնչել մեր հայրենը։ Իսկ կարող եք նշել որ գրողների։ Նա Կաչևսկուց է թարգմանել, հետո ինչ ասեմ, Տիչինայից մեծ մասամբ Կաչևսկուց ու մի քանի ռուս գրողներից։ Շմավոն Թորոսյանը կատարել է, հա, ասեցինք, 1965 թվականին Հայաստանում, Հայ Պետրատի կողմից հրադարակվում է Լերմոնտովին, նա Լերմոնտովին շատ էր ընդունում, Լերմոնտովի բանաստեղծությունների ժողովածուն, այդ ժողովածուի մեջ 30 բանաստեղծություններ պատկանում են Շմավոն Թորոսյանի, այդ բանաստեղծությունների թարգմանությունները պատկանում են Շմավոն Թորոսյանի գրչին։ Բարի, եւ ես մեկ հարց, ինչ գրական հասարակական կապեր ուներ բանաստեղծը։ Հա, ասեմ ձեզ, ուրեմն Շմավոն Թորոսյանը երկար տարիներ եղել է քաղաքային սովետի դեպուտատ, իսկ այժմ քաղաքապետարանի դեպուտատ, ասենք, նա հաջող էր լինում, հատկապես շատ էր սիրում բանակը մեր մարդիկներին, հաճախ էր նա լինում ձորամասերում, հանդիպում ունենում արդիկների հետ և ձորամասերի կողմից մի քանի անգամ նա պաշտպանվել է պատվոքրով։ Բացի այդ, Շմավոն Թորոսյանը մի 10-20 տարի առաջ նա քաղաքում հիմք դրեց գյումրեցի մեծանուն բանաստեղծ Ավետի Գիսակյանի պոեզիայի տոնահանդեսներին և ամեն տարի հոկտեմբերի 6-ին քաղաքում նշվում էր Իսահակյանի Իսահակյանի տարեդարձը և վատ է, որ երկրաշարժից հետո դա արդեն գրեթե վերացվեց, դա լավ չէ, ես շատ սիրով
ուղղակի ուզում եմ, որպեսզի վերականգնվեն Իսահակյանական պոեզիայի օրերը եւ շարունակվեն։ Սա կարծես թե Տիկին Ադամյան առաջարկ նաեւ հնչեց, ես միանում եմ այս առաջարկին եւ իսկապես հիանալի կլինի եւ այդ դեպքում չենք դժգոհի, որ մենք մեր գրական կյանքը կարծես թե դադար է առել եւ այլն այլն։ Եվ ասեմ, Հայաստանի կառավարության որոշմամբ 75 թվականին, երբ նշվեց Իսահակյանի ծննդյան 100 ամյակը, այդ օրերին Շմարոն Թորոսյանը ինձ հետ, ես էլ այդ ժամանակ համարվում էի Իսահակյանի հուշատուն թանգարանի հիմնադիր տնօրենը, Շմարոն Թորոսյանը մեծ գործ կատարեց հուշատուն թանգարանի հիմնադրման օրերին, շատ մեծ գործ կատարեց, որը հիմա, այո, ինձ օգնել է, բացի այդ ժամանակ համարվում էր Լենինականի գրողների միության պատասխանատու քարտուղարը, եւ որպես գրողի եւ որպես ամուսնու նա շատ մեծ գործ կատարեց այդ օրերին, ահա այդ իր բանի հասարակական գործունեության մասին։ Տիկին Ադամյան, մենք շատ ենք նաեւ խոսում ինչ որ մարդու ստեղ աշխատանքի մասնագիտության մասին, սակայն ձեզ որպես տեսնելով այսքան երիտասարդ, տեսնելով այսքան կյանքով լի, ես հետաքրքրված եմ այն հարցով, թե արդյոք հեշտ է լինել բանաստեղծի և առհասարակ արվեստագետիկին, չէ՞ որ դա հսկայական մեծ պատասխանատվություն է։ Անպայման, սա իհարկե, ինչ որ ասեմ, ավելի լավ կընդունեն և կհասկանան գրողների և արվեստագետների կանայք, շատ դժվար է լինել գրողի և արվեստագետիկին։ Ես երկար տարիների ընթացքում եկա այն համոզման, որ առհասարակ գրողներին և արվեստագետներին առաջի հերթին պետք է ազատել ընտանեկան հոգսերից։ Այսինքն առօրյա կենցաղային հոգսերից պետք է ազատել որպես գրողը։ Նրա համար պետք է ստեղծել հոգեկան անդոր, որպեսզի նա գլխովին նվիրվի իր ստեղծագործության կատարմանը։ Եվ ես այդպես էի անում։ Մի անգամ նա ամբողջ կյանքում մի անգամ է շուկա գնացել, ասեց, Շմարոն, ես ինչ ես անում, ինձ լրիվ մենակ ես թողնում, ախր չի կարելի, մի քիչ օգնիր ինձ, դե ասա ինչ պիտի անեմ, ասի գնա մի հատ շուկա, մի քիչ սոխ ու կարտոֆիլ, գնաց մի 15 րոպեից եկավ, նայեմ, տեսնեմ, այնպիսի սոխ է առել, որ ընկուզի չափ, դա բավական էր, որ նրան այլևս այդ կարգը շուկա չուղարկեիք այլևս։ Նա որպես հայր շատ լավ հայր էր, լավ մարդ էր, բարի էր, մեծ ինտելեկտ ունեցող մարդ էր, իսկ որպես ամուսին նա լավ զրուցակից էր, չտեսնված լավ զրուցակից էր և ինձ համար ամբողջ կյանքում նա եղավ մի լուսավոր աստղ։ Հիանալի է, Տիկին Ադամյան, ես իսկապես ուրախ եմ տեսնել այսպիսի ոգևորություն ձեր աչքերում մինչև այսօր։ Եվ գիտեմ, որ երևի առաջին քննադատնել եք, հա, դուք եղել։ Այո, նա ինձ նվիրված բանաստեղծություններ ունի և գրկում, և ընդհանրապես նա մեծ էր, շատ, շատ բաներով նա մեծ էր։ Հետո նա քրական ջերմ կապերի մեջ էր և գրողների, և արվեստագետների հետ, հիմա ասեմ, իրենց գյուղից էին, Սողոմոն Տարոնցին, հետո Պարուհի Միքայելյանը, հետո Քրիստափոր Թապալցյանը, շատ հիանալի գրողներ էին, այդ գյուղը տվել է շատ մեծ մարդկանց, որքան գիտեմ, էլի տալու է, հույսեր ունեմ, որ էլի տալու է։ Նաև ռուս գրողներ, չէ՞։ Նաև ռուս գրողների հետ, ուկրաինացի գրողների հետ, հետո վրացի գրողների հետ, ես մի փոքր մեջ բերում անեմ, նախ նշանավոր գրականագետ Տիգրան Հախումյանը նրա մասին գրում էր, բանաստեղ Շմարոն Թորոսյանը անպայման տաղանդավոր է, նա իսկական հումանիստ է, արտահայտվում է մեծ անկեղծությամբ ու ջերմությամբ, նրա քնարերգությունը բարի է և սեփական, նա այն չի կրկնում ոչ ոքի, այս այսպես, իսկ վրացի գրող Շանիձեն Շմարոնին նվիրված բանաստեղծություն է գրել, ահա մի հատված այդ բանաստեղծությունից, գրում է, քառորդ դար անցավ և ահա կրկին հանդիպում ենք մենք աջած առնացած, ահա բերկը մեր մտքի ու ձեռքի, ճոճվում է ծառին պտուղներ դարձած, լանջերը լերանց մշուշն է լցրել, երում է նորից շունչն ամենուրեք, երբ սրտում կասեր,
Էլ ինչպես դարել, եղբայր ենք եղել, կանք ու կլինենք։ Հիանալի է, նաև այնքան շատ խոսվող այս ազգերի եղբայրության բարեկամության թեման էլ է այստեղ։ Սիրելի հեռուստադիտողները, ասեմ, որ իմ և ձեր հյուրն է Լիդա Ադամյանը, Շմավոն Թորոսյանի կինը։ Եվ նաև հիշեցնեմ, որ Լիդա Ադամյանը, ինչպես մենք պարզեցինք, եղել է Ավետիք Իսահակյանի հուշատուն թանգարանի հիմնադիր տնօրենը։ Այո, դա մեզ համար իսկապես հիանալի նորություն է, և նաև ձեր դուք որպես անձեք շատ մեզ հետաքրքիր։ Հետաքրքիր է, թե լինելով նաև Շումավոն Թորոսյանի կինը, լինելով բանաստեղծի կին, ընտանիքի մայր, ինչպես էր ձեզ հաջողում Տիկին Ադամյան ղեկավարել նման հաստատություն, ասեմ, որ այն տարբերվում է մնացած բոլոր հաստատություններից, այն մշակութային օջախը։ Դժվար էր դա, իհարկե շատ դժվար էր ինձ, բայց ինձ շատ օգնեց Շումավոն Թորոսյանի քույրը, Մարիամ Գրիգորյանը, որը մի շատ հիանալի անձնավորություն է, որը արդեն 20 տարուց ավել է, արդեն մանկապարտեզում դաստիարակչուհի է աշխատում, նա ինձ հետ էր ապրում, նա իմ աջ ձեռքն էր։ Շատ բարի, փաստորեն բանաստեղծները պետք է ունենան լավ կին և լավ քույր։ Նա նաև սովորում էր այստեղ, նա հիանալի սովորող էր և լավ մարդ էր, հիմա թա ասեմ, իսկ առաջիկայում կարող եմ ասել, որ նա իր բոլոր հեռանալով կյանքից, նա իրեն հետ արավ շատ խոհեր, շատ նախագծեր, որպեսզի իրագործեր, չկարողացավ, նա ընդամենը 58 տարեկան էր, որ մահացավ, շատ անելիքներ, ու անդադ նա գրում էր, ասում էր, պետք է գրեմ, գրեմ, հանգարդ ինձ մի բան կպատահի, քանի չի պատահի, գրեմ, որպեսզի շատ բաներ ես թողնեմ, բայց շատ բաներ 15 գրքից բացի մոտավորապես նա 5 գիրք հիմա ունի, նա հիմա պատրաստել է Ավետիք Իսահակյանի նվիրված էսե, շատ ընդիր գիրք է, որը նա 84 թվականին իր ձեռքով հանձնեց Հայպետրատ հրադարակվելու, ու խառնվեցին իշխանությունները, կարգերը, խառը վիճակ ստացվեց, չհաջողվեց այդ գիրքը լույս տեսնել, բայց շուտով դա լույս կտեսնենք։ Հետո նա մի գրքի վերնագիրը հասցրեց գրել, ինձ թողնում եմ ձեզ, իսկ մյուսը թողեց, որպեսզի մենք անդրենք վերնագիրը։ Իսկ ինչպեսին է լինելու այդ վերնագիրը։ Դեռ չեմ որոշել, մտածում եմ այդ մասին։ Հետո նա պատանիների համար գիրք ունի, շատ հիանալի գիրք ունի, նա ունի 50-ից ավելի բարձր արվեստ այդ գրողների մասին հուշեր, գրականագիտական հոդվածներ, որոնք դարձյալ տպագրվել են, մի 5 գիրք։ Շատ բարի։ Ես ասեմ, վաղվա մասին հա, մի երկու փոքր Տիկին Ադամյան, ես ձեզ առաջարկում եմ մի փոքր թարմանալ, ես առաջարկում եմ մեր սիրելի հեռուստադիտողներին մի փոքրիկ երաժշտական դադար առնել, այսպես ասեմ, ու վերադառնալ տեղավար իմ և ձեր հյուրն է Լիդա Ադամյանը, նշանավոր բանաստեղծ Շումավոն Թորոսյանի կինը։